Անկախ ֆուտբոլային ասոցիացիաների կոնֆեդերացիայի Եվրոպայի առաջնության խմբային փուլի երկրորդ տուրում Արևմտյան Հայաստանի թիմը 5-0 հաշվով հաղթել է Սեկեի մարզի հավաքականին։ Զուգահեռաբար կայացած Պադանյա հարավային Օսիա խաղն ավարտվել է 1-2 հաշվով Հոգուտ հարավային Օսիայի։ Անկախ գրանցված արդյունքից մասնակիցները խաղերի ընթացքից գոհ են։ Ցավոք սրտի լսել եմ, որ Արցախը պատերազմական գոտի է, բայց ասեմ, որ մենք մեզ այստեղ ապահով ենք զգում, համոզված եմ, որ մինչև վերջ մենք մեզ այստեղ ապահով ու հարմարավետ ենք զգալու։ Ֆուտբոլային առաջնության երկրորդ օրն Աբխազիայի հավաքականը 1-0 հաշվով հաղթել է Սապմիին։ Մարտունիում կայացած Արցախ Չամերի հանդիպումն ավարտվել է հյուրերի հաղթանակով 4-1 հաշվով։ Մարզիչ Բարլուլ Միջայի խոսքով շատ հավանական է, որ թիմերը հանդիպեն եզրափակիչ փուլում։ Խաղերը շատ լավ են կազմակերպված, պետք է ասեմ, որ նաև Արցախի թիմն է լավ խաղում։ Նրանք առաջին հանդիպմանը լավ են հանդես եկել, մեզ հետ խաղը առաջին խաղակեսում եւս, բայց երկրորդ խաղակեսին նրանք կորցրին շատ լավ պահեր, ինչի շնորհիվ խաղն անցավ մեր կողմ։ Անկախ ֆուտբոլային ասոցիացիաների կոնֆեդերացիայի Եվրոպայի առաջնության խմբային փուլի երկրորդ տուրից հետո 6 միավորով առաջատարն է Աբխազիայի հավաքականը։ Նարեկ Սահակյան, Հովիկ Առաքելյան, Լուրեր, Արցախ։